Legendarny Crystal Line Hamów Dziur Pat Makanach Piuric. Բարո համարտիմիա, շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ հետ հեռավարձրույցի։ Մենք մի քանի հարցի շուրջ ենք խոսելու, բայց այս պահին թերևս ամենակարևորը տարածաշրջանում մեր երկրում թուրքը մտել է, Հայաստանի սահմանը անցել է, արդեն 5 թե 6-րդ օրն է, արդեն ժամանակացույցը խառնում ենք։ Իրավիճակը անփոփոխ է, այսօր ախնիստից հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ տեղ-տեղ նահանջել են, բայց եւ ավելի ագրեսիվ դրսևորումներ են իրենց թույլ տալիս։ Ինչ սպասել, ինչպես եք բնորոշում այս իրողությունը, ցավոք այն կանխատեսումները, որ 3 Արցախն էր այսօր լինելու է Սյունիքը, վաղը մեծ վտանգ կա, որ կարող է լինել Երևանը, այսպես իրականություն են դառնում։ Թուրքը այլևս Սյունիքի կողմից մտել է մեր երկիր։ Խնդրեմ ձեր դիտարկումները։ Ես հիշում եմ մեր վերջին զրույցը, երբ որ միջալյոց վերջերս ես ինձ բռնել եմ այն մտքի վրա, որ իմ հարցազրույցները ոչ թե քաղաքական խոսակցություն է, այլ սովորական հայի զրույց լրագրողի հետ, եւ ես շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեր լրատվամիջոցին, որ ինձ հնարավորություն է տալիս իմ մտքերով կիսվել ազգաբնակչության հետ։ Ես վերջին իմ ելույթում դուք հիշում եք, որ տեղի ունեցավ Սյունիք կատարած Փաշինյանի այցից հետո, մենք խոսում ենք, եւ այնտեղ ես ասացի, որ մարզպետարանում տեղի է ունեցել խորհրդակցություն, որը հրապարակվել է, եւ մարզպետարանում, Սյունիքի մարզպետարանում Փաշինյանը մի հետաքրքիր ուշագրավ հայտարարություն արեց։ Նա ասաց, որ Սյունիքի վերաբերյալ, Զանգեզուրի վերաբերյալ, Մեղրիի վերաբերյալ եւ Միջանցքի վերաբերյալ որևէ ինքը պայմանավորվածություն չունի Ալիևի հետ, եւ ասաց, որ խնդրում եմ կարդացեք, տեսեք, որ այդ հայտարարության մեջ որևէ բառ Սյունիքի մասին չկա։ Ըստ էության Փաշինյանը ճիշտ էր ասում, բայց այնտեղ այդ հայտարարության 11-րդ կետում գրված է, որ Ադրբեջանի հարավ արևմտյան շրջանները, Զանգելանը, Կուբատուն պետք է տրանսպորտային կապով կապվեն Նախիջևանի հետ, եւ այդ կապը պետք է ապահովի Հայաստանը, կապի անվտանգությունը պետք է ապահովի Հայաստանը։ Եւ այսօր, երբ որ Փաշինյանը ելույթ է ունենում, Փաշինյանը մի իմիջալյոց այս հայտարարությունը շատ ուշագրավ է, որովհետև միչեմ այդ Փաշինյանը ուներ բանավոր պայմանավորվածություններ Արցախի հետ կապված, եւ ասում էր ինքը բանավոր որևէ պայմանավորվածություն չունի Ալիևի հետ, եւ Ալիևին քցելու այդ գործընթացը վերածվեց մեծագույն արցախյան եւ հայկական ողբերգության։ Հիմա ինքը ունի արդեն գրավոր պայմանավորվածություն Ալիևի հետ եւ փորձում է ելի մանիպուլացնել հասարակությանը եւ նաեւ ադրբեջանական կողմին, որ ինքը այդպիսի պայմանավորվածություն ձեռք չի բերել։ Այսօր տեղի ունեցած անվտանգության խորհրդի նիստում Փաշինյանը ասում է հետևյալը, որ այնտեղ արդեն ինքը ընդունում է, որ Սյունիքի վերաբերյալ այն ու ամենայնիվ որոշակի պայմանավորվածություններ կա, բայց ասում է, որ միջազգի մասին որևէ խոսք չկա։ Այսինքն, ըստ այս մարդու, հայ հասարակությունը պետք է հիմա Աճարյանի կամ Օժգովի, չգիտեմ, Վեբստերի պարանը վերցնի եւ սկսի տարբերություններ գտնել ճանապարհի եւ միջազգի վերաբերյալ։ Այո, Փաշինյան Նիկոլը նոեմբերի 10-ին պայմանավորվածություն է ձեռք բերել, որ պետք է ապահովի Նախիջևանի եւ Զանգելանի կապը Հայաստանի տարածքի միջոցով, եւ ինչքան Փաշինյանը դերժում է իր պայմանավորվածությունը, արդեն գրավոր պայմանավորվածությունը, այդքան դա կարող է հայկական կողմի համար, Հայաստանի Հանրապետության համար վերածվի մի նոր աղետի։ Ահա այն ամենի պատճառը, որը տեղի է ունենում այսօր Սյունիքի մարզում։ Երկրորդ պատճառ՝ Հայաստանի Հանրապետությունը չունի բանակ։ Մենք պետք է այսօր ընդունենք, որ Հայաստանի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետությունը հայկական բանակը դեմարալիզացված է։ Դուք պատկերացրեք պատերազմական իրավիճակում գտնվող բանակ, որտեղ կա ըստ էության երկու գենշտաբի երկու պետ։ Հասկանում եք, խենթությունը ինչ մակարդակի է հասել։ Դուք պատկերացնում եք պատերազմական իրավիճակում գտնվող հայկական բանակ, որի կորպուսների հրամանատարները ընդամենը 3 չէ առաջին օրը ստորագրում էին մի փաստաթղթի տակ, որով պահանջում էին իրենց գերագույն գլխավոր հրամանատարի հրաժարումը պաշտոնից, եւ հիմնավորում էին, որովհետեւ այս մարդը ադեկվատ չի, հիմա այդ մարդը մնացել է պաշտոնին, եւ շարունակում են պաշտոնավարել նաեւ կորպուսների հրամանատարները։ Սա խենթանոց է, եւ սա նաեւ երկրորդ պատճառն է, թե ինչու է Ադրբեջանը այդպես լեկտի պահում, Թուրքը այդպես լեկտի պահում իրեն Սյունիքի մարզում եւ առհասարակ Հայաստանի Հանրապետության
տարածքում եւ կա եւս մեկ խենթանոցին բնութագրող եւս մեկ բնոր ֆակտոր կա դա այն է որ հայաստանի հանրապետության էլիտան այո այս վիճակում է գտնվում բայց հայաստանի հանրապետության այսպես կոչված կոնտր էլիտան փոխանակ իրականացնեն գործողություններ ազգի փրկությունից դրտված իրականացնեն գործողություններ քայլեր խոսքեր ասեն այսօր հայաստանի հանրապետության ողջ տարածքում զբաղված են գրասենյակների բացումով զբաղված են ինչ-որ ծրագրեր կրելով եւ զբաղված են ցուցակներ կազմելով եւ զբաղված են մի ահասարսուռ նաեւ բանի մասին եմ ես ուզում խոսել մեկը մյուսի վրա այսպես կենցաղային լեզվով ասած բոչկա գրելով գլորելով որպեսզի ցուցակում լինեն ավելի առաջատար տեղում Այնինչ որ Մարիամ ջան Հայաստանի Հանրապետության գոյություն ունեցող արդեն Հայաստանի Հանրապետության եւ հայ ազգի հետ տեղի ունենում սա աստծո պատիժն է եթե աստված աստուն հավատում եք աստծո պատիժն է եթե ատեիստ եք սա բնության պատիժն է մեր կատարած լեկտիությունների ստորությունների եւ մեր դեբիլության համար հայ ազգը հավակական ընկել է դեբիլ ախտի մեջ եւ կարծես թե չի ուզում դրանից դուրս գալ Պարոն Համարծումյան, բայց այո, գալով ընդդիմության նաև կեցվածքին, ինչպես դուք նշեցիք, որ այսօր մենք այս վիճակում ենք, որովհետև դեպիլության աղտն է պատել բոլորին, հասարակության, հայ ազգին, բայց ի վերջո պարզ է, չէ՞, մենք գործ ունենք Թուրքիի հետ, որի ախորժակը, ինչպես ասում են, ախորժակը ուտելիս է բացվում, եւ իրենք վստահաբար շատերը նշում են, որ այլևս արդեն եւ դուք եք ձեր խոսքում նշեցիք, որ պայմանավորվածությունները վաղուց կան նոյեմբերի 10-ի այդ չարաբաստիկ կապիտուլացիայի հայտարարության ստորագրումից ի վեր այդ պայմանավորվածությունները կան եւ քանի դեռ Փաշինյանը փորձի արդեն խուսափել այն պայմանավորվածությունից, որի տակ ինքը ստորագրել է, շատ ավելի դաժան այսպես փորձություն է սպասվում մեր ժողովրդին, մեր երկրին։ Բայց եւ այսօր այս իրավիճակից դուրս գալու ելքը ձեզ ո՞րն է, որովհետև դուք եք նշում, իշխանությունը մեղադրում է ընդդիմությանը, մենք երեք տեսանք, թե ինչ գրեհիկ արտահայտություններով, ինչպիսի գրառումներ էին անում իմ քայլականները, իմիջառոց ներողություն, ձեր նախկին գործընկերները, դուք ինչ որ փուլ անցել եք իրար հետ ամեն դեպքում ճանապարհ միասին, եւ սա բնորոշ է արդյոք իրենց, նախկուզեի այս մասով ձեր դիտարկումը ներկայացնենք եւ տեսանք նաեւ այդ աշաբները եւ ընդդիմության այո կեցվածքը ցուցակներ կազմել, նախընտրական շտաբեր բացել, մի խոսքով։ Մարիամ, գիտեք, Հայաստանի Հանրապետության հիմիկվա ընդդիմության մեջ, այսինքն երեկվա իշխանության եւ հիմիկվա ընդդիմության մեջ կա մի այսպիսի մոլորություն, որ այն մարդիկ, ովքեր 0-ական թվականներին կամ այն մարդիկ, ովքեր 10-ական թվականներին եղել են ընդդիմություն եւ ընդդիմադիր գործունեություն են ծավալել, պարտադիր պետք է կապ ունեցած լինեն սորոսականության հետ, պարտադիր պետք է կապ ունեցած լինեն հակահայկականության հետ։ Դա այդպես չի։ Ես այդպես կարծող հիվանդներին ուզում եմ ընդամենը ասել, որ քաղաքացիական պայմանագրում եղել են մարդիկ, որոնք օրինակ 14 թվականին, երբ որ Նեմես Ռուբոյի տան դեմը մի խումբ խուժաններ ակցիա էին անում, կոշտ քննադատել է այդ ակցիայի մասնակիցներին եւ ասել է, որ եթե դուք հարց ունեք Ռուբեն Հայրապետյանի հետ, դուք կարող եք գնալ ձեր հարցերը իրեն տալ ֆուտբոլի ֆեդերացիայում։ Տան վրա գնալը խուժանություն է։ Ես իմիջիայլոս կան մարդիկ, ովքեր միջև հիմա ինձ հետ չեն խոսում։ Եվ եթե ուզում են խոսքերից հավաստիկը, կարող են մտնել իմ պոստերը նայել 2014 թվականի։ Այսինքն եղել են այս տարածքում մարդիկ, ովքեր դեմ են եղել նախկին իշխանություններին, զուտ գաղափարական եւ համոզմունքային պատճառներից ելնելով։ Ինչ վերաբերվում է նրան, դրան արդյոք այս մարդիկ, ովքեր իրենց այսպես լպիրշ են պահում հիմիկվա իշխանությունները, արդյոք իրենք նախկինում են այդպես եղել, իհարկե նախկինում այդպես չեն եղել։ Նախկինում այդպես չեն եղել, որովհետեւ մի ճշմարտություն կա, ասում է իշխանությունը մարդուն փչացնում է, բացարձակ իշխանությունը փչացնում է բացարձակ։ Եվ նախկինում իրենք չունեին իշխանություն եւ դրսեւորում էին իրենց մեկ ձևով։ Հիմա ունեն իշխանություն, հիմա ունեն իշխանություն ու չակերտավոր, հա, իշխանության են եկել եւ դրսեւորում են իրենց վատագույնս։ Ես ուղղակի երբեմն ինձ հարց եմ տալիս, հա, ինչպես ստացվեց, որ Փաշինյան Նիկոլին հաջողվեց ընտրել հայ հասարակության միջից
անհայտ կամ հայտնի բացառիկ տականք մարդկանց։ Մեծագույն երևի շնորհք էր պետք, որպեսզի կարողանար ինքը այդպիսի մարդկանց ընդգրկել իր թիմի մեջ, կամ մեծագույն շնորհք էր պետք, որպեսզի կարողանար ինքը նորմալ մարդկանց դարձնել այդպիսի սրիկաներ։ Մեր ողբերգության մի մասը վերաբերվում է իշխանություններին, ողբերգության մյուս մասը, իսկ ո՞րն է ելքը։ Ես տեսնում եմ այսօր ըստ էության հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության ներքա ռեալիաները, ելք ասելով նաև ես նկատի ունեմ, թե ինչպես կարելի այս մարդում իշխանությունից հեռացնել։ Առաջինը դա տերորիստական ակտն է, կամ առաջինը դա ահաբեկչությունն է եւ պատմությունն է ցույց տվել, որ ամեն անգամ, երբ որ դավադիր ինչ որ ուժեր, պետությունները, ազգերը մտցնում են պատերազմների մեջ, որոնց պատճառով նաև ազգը եւ պետությունները խորտակվում են կամ ազգին հասնում են մեծագույն վնասներ, եւ այդ բախտիկ չեն ցանկանում ինքնական լքել եւ պատասխանատվություն վերցնել, այդ մարդկանց հետ տեղի են ունենում շատ վատ բաներ, պատմությունն է դրա մասին խոսում, պատմությունն է վկայում, եւ նաեւ այստեղ պետք է ասել, որ երբ որ շատ ընկերներ ինձ ասում են պետք չէ օգտագործել տերորիզմ տերմինը, ես պետք է ասեմ, որ պետք չէ շփոթել տերորիզմը խուժանությունից, եւ հիմա եւ նախկինում շատ երկրների ղեկավարներ եղել են մարդիկ, ովքեր նախկինում կատարել են գործողություններ, որոնք կարելի է որակել որպես տերորիստական ակտ, օրինակ Արիել Շարոնը, որը ժամանակին մտնում է այն տրոյկայի մեջ, որը վերացրեց Ֆոլկե Պերնադոտին, մարդուն, ով զբաղվում էր Երուսաղեմը կիսելու, սահմանագծելու բանով, գործունեությամբ, եւ նաեւ պետք է ասել, որ Շահան Նատալին, ով հրահանգ էր տալիս Սողոմոն Թելերյանին, այդ գործողությունը իր հուշերում որակում է որպես ահաբեկչություն եւ ահաբեկչական ակտ, այնպես որ այդ տերմինից շատ պետք չէ խուսափել, եւ նաեւ պետք է ասել, որ ահաբեկիչները խուժաններ չեն, եւ նրանք մշտապես իրենց կատարած գործողությունների համար պատասխանատվություն են վերցնում, եւ ես ամենաշատն եմ բայց ցանկանում, որ Հայաստանի Հանրապետությունում նման ակտ, նման գործողություններ տեղի ունենան։ Ես ուղղակի խոսում եմ տեսական հնարավորությունների մասին։ Երկրորդ խումբը դրանք այն մարդիկ են, ովքեր կարող են այս մարդու հերացնել իշխանությունից, դրանք մարդիկ են, խմբեր են, որոնք պետք է կազմված լինեն հնարավորինս պարտեշտ ամբից կենսագրություն ունեցող մարդկանցից, եւ դրա համար է ես ասում, որ եւ դրա համար էի խնդրում, հորդորում, որ տեղի ունենար զինվորականության եւ հայ առաքելական եկեղեցու բարձր տասի հանդիպում, որից հետո իրենք հայտարարությամբ հանդես կային, որից հետո իրենք որոշակի կոչեր անելու, գործողություններ անելու խնդրանքով եւ պահանջով դիմեն ժողովրդին։ Ինչու եմ ասում, որ այդ մարտիկ կարող են էֆեկտիվ պայքարել սրա դեմ, որովհետեւ եթե դուք ուշադրություն դարձնեք, Փաշինյանը մշտապես փորձում է Հայաստանի Հանրապետությունում քաղաքական դիսկուրսը բերել նախկին ներկա թալանչի, ոչ թալանչի այդ տրամաբանության մեջ, եւ եթե Փաշինյանին հակառակորդը, իրական հակառակորդը եղավ ոչ թալանչի, Փաշինյանը այլևս չի կարողանալու այդ գործիքից օգտվել, այսինքն այս խումբը կարողանալ Փաշինյանին զրկել իր ամենաուժեղ գործիքից, հասկանում եք։ Եվ երրորդ խումբը այն մարդիկ են, ովքեր ավելի ուժեղ ստախոսներ են, ավելի ուժեղ խաբեբաներ են, քան թե Փաշինյանը։ Մենք պետք է այնուամենայնիվ ընդունենք, որ Փաշինյանը, ինչպես որ Հենրիկ Մխիթարյանն է միջազգային կլասի ֆուտբոլիստ, ինչպես որ Տիգրան Համասյանն է միջազգային կլասի դաշնակահար, այդպես էլ Փաշինյանն է միջազգային կլասի խաբեբա, միջազգային կլասի կծող։ Եվ կարող են նաև այս մարդու հախից կան այն խմբերը, այն մարդիկ, ովքեր ավելի ուժեղ խաբեբաներ են եւ ավելի ուժեղ կծողներ են, քան թե Փաշինյանը, եւ ցավոք սրտի, երբ որ ես նայում եմ հիմա Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանքում, թե ինչպիսի զարգացումներ են տեղի ունենում եւ ինչպիսի մարդիկ են պայքարում Փաշինյանի դեմ, պետք է ֆիքսենք, որ ըստ էության, եթե Փաշինյանին մենք որակենք որպես, իսկ Փաշինյանը այդպիսին է, մեր որակումը ճշմարտացի է, որպես միջազգային կլասի կծող, ըստ էության Փաշինյանի դեմ այսօր հիմնականում պայքարում են Փաշինյանի ֆոնին ջերգիր երևացող մարդիկ, հետևապես իրենց պայքարը բան է, ձախողված է։ Ահա այս երեք խմբերը կարող են եւ անելու են գործողություններ, իրականացնելու են ակտեր, որոնց արդյունքում Հայաստանի Հանրապետությունը, այսպես ասած, դուրս է գալու այս Փաշինյանի զամկնուտի կրուկ կոչված այս աղետից։ Ուշ չի լինի արդյոք, պարոն Համբարձումյան, ի վերջո
երբ արդեն երկրի ներսում մենք ունենք թուրք, սա այլևս հասկանալի է, որ այսօր ոչ միայն վտանգված է Սյունիքը, այլ ամբողջ Հայաստանն է վտանգված, եւ թուրքի նպատակները հայտնի են բոլորիս։ Արդյոք այդ գործողությունները չեն ուշանա եւ մենք այսպես հայրենիքի կորստի առաջ չենք կանգնի։ Արեմ ջան, երբ որ 1871 թվականին Սողոմոն անունով մի երիտասարդ պատրաստում էր վեհարանում թուրքերեն երգել, Սևակը ներկայացնում է շատ գեղեցիկ, ասում է առաջին անգամ աստ վեհարանի հին պատերի մեջ սրբապղծորեն թուրք երգ է մխում։ Եվ բայց այդ երգ մխողը Սողոմոնն էր թուրքերեն։ Նա ով պետք է հետագայում դառնար ազգի հոգևոր արժեքների գլխավոր պահպանող անձնավորություններից մեկը, եւ ում իմիջայլուց հայերը պետք է տանեին եւ խենթանացում պարպայտեին։ Սակայն Հայաստանի Հանրապետության, այս Հայաստանի Հանրապետության տարածքում հիմա մեկ այլ բան է տեղի ունենում։ Ոչ թե մեզ վնաս են տալիս թուրքերեն խոսող հայերը, այլ մեզ վնասում են հայերեն խոսող թուրքի կողմից օգտագործվածները կամ հայերեն խոսող թուրքերը։ Մենք չպետք է վախենանք թուրքերեն խոսողներից եւ ընդհանրապես թուրքից, այլ առաջին հերթին մենք պետք է վախենանք այն մարդկանցից, ովքեր թուրքերեն են խոսում, հայերեն են խոսում եւ ծառայում են թուրքին։ Հավոք սրտի նոեմբերի 10-ից հետո Փաշինյանը ինչ գործողություններ արել է, կամա թե ակամա, դա եղել է Թուրքիայի եւ Ադրբեջանի կառավարության նոկտի։ Մենք այսօր արդեն ունենք հաստատված, համարյա հաստատված փաստ, որ ազգային ժողովի աշխատանքները, հայոց պարլամենտի աշխատանքները ղեկավարում է մեկը, ով թուրքական հատուկ ծառայությունների հետ համագործակցության փորձ ունի։ Մենք այսօր ունենք բազմաթիվ գործիչներ, ովքեր գիտենալով այդ փաստի մասին ծպտուն չեն հանում։ Մենք այսօր ունենք վարչապետ, ով գիտենալով, որ Արադ Միրզոյանը այդպիսի քարքան բեքգրաունդ ունի, նշանակել է Արադ Միրզոյանին պարլամենտում որպես ղեկավար, եւ հիմա արեք հասկանանք, թուրքերը մտել են Սյունիք եւ Երևանում կան հայերեն խոսող, բայց թուրքին ծառայող մարդիկ։ Որն է մեկի, որն է մյուսի, առաջինն է մյուսի հետևանքը, թե երկրորդն է առաջինի հետևանքը։ Ես վստահորեն կարող եմ ասել, որ առաջին հերթին մենք պետք է ֆիքսենք մեր խնդիրները, ճիշտ դիագնոզ տանենք, եւ վստահորեն կարող եմ ասել, որ Երևանում գտնվող հայերեն խոսող թուրքերն են, որ մեծագույն վտանգ են ներկայացնում հայ ժողովրդի համար, եւ այն ինչ որ կատարվում է Սյունիքում, այն ինչ որ կատարվում է Գեղարքունիքում, այն ինչ որ վաղը տեղի կունենա Տավուշում, Շիրակի մարզում, դա Երևանում գտնվող քաղաքականություն իրականացնող հայերեն խոսող թուրքի օգտագործածների արկայության համար, արկայության հետևանքն է։ Եվ եթե մենք ուզում ենք ինչ որ կռիվ անել, պետք չէ գնալ Սյունիք, պետք է գնալ Երևան։ Եվ պարոն Համբարձումյան, երեկ կայացավ ՀԱԿ-ի համագումարը, Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց, որ մասնակցել են արտաքին խորհրդարանական ընտրությունների։ Ձեր տպավորությունները, մի քանի շեշտադրումներ խոսեց շատերը, որակեցին, որ Լևոն Տեր-Պետրոսյանը պարզապես այսպես արշավ է սկսում երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի դեմ, եւ ըստ էության այսպես ներքին խմորումներ, գզվրտոցներ առաջացնելու միտում կա։ Մարիա, գիտես, ես մարդկայնորեն իրոք խղճում եմ եւ Լևոն Տեր-Պետրոսյանին, եւ Ռոբերտ Քոչարյանին, եւ Սերժ Սարգսյանին, Հայաստանի Հանրապետության երեք նախագահներին, ում օրոք քիչ թե շատ կայացավ եւ զարգացում ապրեց Հայաստանի Հանրապետությունը, բայց ովքեր տեսան, որ իրենց կյանքի մեծագույն գործը ամբողջությամբ լցվեց ջուրը։ Սա մեծագույն աղետ է, սա մեծագույն դժբախտություն է այդ երեք մարդկանց համար։ Եվ ես նաև ուզում եմ մեկ անգամ ձեզ ասել եմ, ես ուզում նաև խղճում եմ 80-ականների սերունդի ներկայացուցիչներին եւ նաև ազգին, որովհետեւ այդ մարդիկ հիմա պետք է պատասխանատվություն վերցնեին եւ չթողնեին, որ թե առաջին նախագահ, թե երկրորդ նախագահ, թե երրորդ նախագահ, որոնք բավականին պատկառելի տարիք ունեն, զբաղվեն քաղաքականությամբ, բայց արի ու տես, որ այդ սերունդը 80-ական, 90-ականների շատ անպատրաստ է, շատ անպատասխանատու է, հայրենասեր չէ եւ թույլ է տալիս եւ այսպես կամ օգնության է դիմում, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանքում որոշողները մնան էլի այդ մարդիկ։ Սա մեծագույն աղետ է, սա պետական աղետ է եւ անձնապես այդ մարդկանց համար եւ ազգի համար։ Ինչ վերաբերում է կոնկրետ առաջարկություններին, ես կարծում եմ, որ այսօր գիտեք,
մոտավորապես 65-70%-ը միանգամել ասացի, որ Հայաստանը վերածվել է մեծ մեռել տան։ Մոտավորապես ընտրելու իրավունք ունեցողների 65-70%-ը չեն գնալու ընտրություններին, այնուամենայնիվ հույս ունեմ, որ այդ խայտառակ ընտրությունները տեղի չեն ունենա, բայց եթե տեղի ունենան այդ ընտրություններին 70%-ը չի հետաքրքրում, 70% ազգաբնակչությանը չի հետաքրքրում, եւ ընտրելու գնալու են միայն 30%-ը, 30-35%-ը։ Համեմատության համար ասեմ, որ 18 թվականին ընտրելու էին գնացել մոտավորապես 40%-ը ընտրելու իրավունք ունեցողների։ Եվ այդ 30%-ի մեջ, այո, այսօր կարելի ասել, որ մի 50%-ը կամ 40%-ը այս սրիկայի հետևորդներն են։ Այսինքն ընդհանուր ընտրելու իրավունք ունեցողների 12-15%-ը, բայց որոնք որ մեծ թիվ են կազմում ընտրելու պատրաստակամություն հայտնող այդ խմբի մեջ։ Եվ վստահաբար նաև կարող եմ ասել, որ այն մարդիկ, ովքեր սրան ուզում են ձայն տալ, դրանց կեսից ավելին երևի թե Լևոն Տեր-Պետրոսյանի նաև հետևորդներն են։ Այսինքն, եթե տեղի ունենար այն, ինչ որ ասում էր Լևոն Տեր-Պետրոսյանը, վստահաբար կարող եմ ասել, որ Փաշինյանի ձեները կտրուկ նվազելու էին։ Ես միայն սա կարող եմ ասել, սա կարող եմ, այսպես կարող եմ դիտարկել Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկությունը։ Եվ կկարողանան արդյոք այդ արտահերտ ընտրությունները, թե պետք է օր առաջ, ժամ առաջ ոտքի կանգնել եւ փողոցով եկած իշխանությանը ճանապարհել փողոցով այսօր մեզ մոտ հյուրեր էին տարբեր քաղաքական գործիչներ՝ Գևորգ Պետրոսյան, Հրանտ Բագրատյան, Զարուհի Փոստանջան, Կարմեն Կիսագուլյան, ովքեր կոչ էին անում, որ չի կարելի թույլ տալ, որպեսզի գնան արտահերտ ընտրությունների, որովհետեւ օր-օրի մենք հայրենիք ենք կորցնում։ Մարիամ, տեսեք, աշխարհում առաջին անգամ է համաշխարհային պատմության մեջ, էլի պետք է ասեմ, որ այսպիսի ստորացուցիչ պարտության մեջ մտած ազգը ոչ միայն չի հերացնում ղեկավարին, այլև ընտրություններ է կազմակերպում, այլև համաձայնվում է, որ ընտրություններ կազմակերպեն, հերիք չի այդ ընտրություններին մասնակցի, այդ դավաճան տականքը հերիք չի, միատել ընտրությունները կազմակերպողը լինի այդ խումբը, սա առաջին անգամ է։ Ես եւս մեկ անգամ, մի 10-15 անգամ դիմել եմ եւ եկեղեցու եւ զինված ուժերի բարձր տասին, եւս մեկ անգամ չեմ հոգնի, մի անգամ էլ կկրկնեմ, մի անգամ էլ կխնդրեմ, որպեսզի այդ հանդիպումը այնուամենայնիվ տեղի ունենա եւ իրենք կոնկրետ հայտարարությամբ հանդես գան։ Երբ որ մենք ասում ենք, որ Փաշինյանը դավաճան է, սա չի նշանակում, որ պարտադիր Փաշինյանին դավաճան ասողները պետք է գնան եւ Փաշինյանին սատկացնեն։ Բայց սա նշանակում է պարտադիր մի բան։ Այն մարդիկ, ովքեր ասում են, որ Փաշինյանը դավաճան է, այդ մարդիկ իրավունք չունեն պայմանավորվելու Փաշինյանի հետ։ Ես ես վստահաբար կարող եմ ասել, որ այսօր ընդդիմության մի մեծ մասը ունի պայմանավորվածություն Փաշինյանի հետ։ Այսինքն պայմանավորվածություն դավաճանի հետ։ Իսկ դավաճանի հետ պայմանավորվողները ովքեր են։ Կիսում են համաչափ դավաճանությունը։ Երկրորդ բանը, երկրորդ հանգամանքը, այն մարդիկ, ովքեր ասում են, որ այս մարդը դավաճան է, ուրեմն իրենք այն ինչ որ ունեն իրենց զինանոցում սրա այս իշխանությունների դեմ, պետք է այդ ունեցածը հրապարակեն, որպեսզի վնասեն այս սերիկային, բայց դա էլ տեղի չի ունենում։ Այսինքն մեր խնդիրը եւ Փաշինյանն է, եւ ինչ որ արումով նաեւ դավաճանի հետ պայմանավորվածություն ձեռք բերած կոնտր էլիտայի ներկայացուցիչներն են։ Այո, պետք է ոտքի կանգնել, բայց այդ կոչը արդյունավետ կլինի, որպեսզի հնչի կամ զինվորականության, կամ եկեղեցու բարձր դասի ներկայացուցիչների կողմից։ Շնորհակալություն, սպասենք զարգացումների, տեսնենք ինչ է սպասվում բոլորիս։ Շնորհակալություն։